Այսօր Ալի Կարզումանյանն է մեր հյուրը, Մկրտիչ Արզումանյանի որդին եւ յուրահատուկ արտաքինով տաղանդավոր երիտասարդ Էմմա Սապունջանը։ Բարով եք եկել եւ ես ձեզ սիրով աղոհացով կդիմավորեմ, ինչպես եք։ Բարև ձեզ, շնորհակալություն շատ։ Երեքից։ Չեմ կարողանում ստել։ Պարադոքս, ընտրել եմ այնպիսի մասնակցություն։ Ալի ջան, ինչ ես ծիծաղում։ Հաստատ։ Մեկ, ըհա։ Մեկ-մեկ։ Ես ու Էմման շուտ ենք ծանոթացել, ինչ այս պրոյեկտը, բայց այդքան մոտիկ չենք եղել, ինչքան հիմա։ Ես անչափ ուրախ եմ, որ 2-1։ Բավականին լավ էր եղել ու ասես Մոկոնա եկել, տեսեք ռեակցիաները ինչ ոս բոլորը։ Թեժ պայքարա գնում։ Աղուհաց, այսօր Armenia TV-ի եթերում։